Պատիվ ունեմ Dashing, քվեաթերթիկում համար 6. Պատիվ ունեմ. Քանի որ խոս գնաց այդ մուրճի մասին, եւ երեք Վանաձորում ես ասեցի, որ ծիծաղով ասեցի, որ մուրճը վերցնելու են գլխին տանք, բայց ինձ մոտ մուրճը ուրիշ բանի հետ է ասոցացվում. Մուրճը ինձ մոտ այլ հիշողություններ է արթնացնում. Չգիտեմ, որքանով եք տեղյակ, հայրս դարբին էր, եւ դարբնի համար մուրճը ամենակարևոր գործիքն է. Եվ ամենառավոտ ցեկին, հինգին հայրս արթնանում էր, եւ մորս հետ միասին, քանի որ մայրս էլ էր աշխատում Ղարմետաքս կոմբինատում, գնում էին գործի, հայրս մտնում էր դարբնոց, երկաթից տարբեր գործիքներ էր պատրաստում, եւ դրանով մեր ընտանիքը պահում էր։ Ինձ մոտ մուրճը աշխատասիրության խորհրդանիշ է, եւ ոչ միայն ինձ մոտ, այ այստեղ նստած տարիքով մարդիկ կարող են վստահաբար պնդել, որ խորհրդային միության խորհրդանիշների սիմվոլներից մեկը մուրճն ու մանգաղն էր, եւ դա աշխատանքի սիմվոլ էր, եւ ինձ համար աշխատասեր մարդիկ առաջերդին դարբիններն են, գյուղացիներն են, մնացածներն են, եւ այդ ուժեղ նորմալ մարդիկ մուրճը օգտագործում են բարիք ստեղծելու համար, ընտանիքներ պահելու համար, իսկ սա գիտի, թե մուրճը ինչ խորհրդանիշ է։ Այս 3 տարվա ընթացքում նա աշխատել է, ինքը բավարարվել է նրանով, որ սրտի ուզածի չափ ալկոհոլ է օգտագործել, ինքը բավարարվել է նրանով, որ առավոտից իրիկուն տարբեր տեղեր խորովածից սկսած մինչև չգիտեմ ինչ, անհագուրտ ուտում էր, անհագուրտ, ինքը բավարարվել է նրանով, որ շաբաթ կիրակիները անցակացրել Սևանի ամառանոցում, էս չի դրա արածը, էսա չէ։ Բոլորս միասին ամսի 20-ին գնում ենք եւ ոչ ենք ասում սխալ սիմվոլներին, սխալ ղեկավարներին, մարդկանց, ովքեր զբաղվում են այն գործով, որից չեն հասկանում։ Պատիվ ունեմ Dashing, քվեաթերթիկում համար 6։ Պատիվ ունեմ.